Պարոն Կիվիրյան, նախ դիտարկումները այս դատական նիստի վերաբերյալ, փաստորեն հայցապահանջի վաղեմության ժամկետի հարցով միջնորդություն ներկայացրի, կարավել կմանրամասնեք և ակնկալիքները դատարանից։ Շնորհակալություն, ինչպես նաև նախորդ դատական նիստի ընթացքում ես նշեցի, որ կախված դատարանի կողմից կայացվելի որոշումից մենք մեր հետագա դատավարական գործողությունները կիրականացնենք։ Այսօրվա դատական նիստում մենք հենց իրականացրեցինք մեր այդ դատավարական գործողությունները, մասնավորապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ դատարանը թույլատրել է հայցի առարկայի փոփոխությունը։ Մեր կողմից ներկայացված միջնորդություն, որպեսզի կիրառվի հայցային վաղամուսն և հայցը մերժվի հայցային վաղամուսն ժամկետը լրացած լինելու հիմքով, նշեմ, որ մենք գտնում ենք իրավական տեսանկյունից, որ քանի որ տեղի ունեցել հայցի առարկայի փոփոխություն, այսինքն փոխանիվել է նոր հայցի առարկայով, տվյալ դեպքում օրենսդիրը սահմանել է նմանատիպ պահանջների համար մեկ ամսյա ժամկետ, և մեկ ամսյա ժամկետը արդենից լրացած է։ Ինչպիսի պայմաններում գտնում եմ, որ դատարանը պետք է մեր միջնորդությունը բավարարի, կիրառի հայցային վաղամուսն ժամկետի հիմքով, այսինքն կիրառի հայցային մեր միջնորդությունը բավարարի, կիրառի հայցային վաղամուսն և հայցը մերժի հայցային վաղամուսն ժամկետը լրանալու այդ հիմնավորումը։ Շնորհակալ եմ։ Բարև։